ՅՈՒՆԵՍԿՕ-ն մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում գրանցել է Սուրբ Թադեոս առաքյալի «Վանքի, ուխտագնացությունը, հայտը»։ Այն ներկայացրել են Իրանն ու Հայաստանը համատեղ։ Նշանավոր Սուրբ Թադեի վանքը եւ նրա շուրջ ծավալված երրորդ ուխտագնացությունը մեր մշակութային ներկայության, ինքնատիպության եւ շարունակականության դրսեւորումն են։ Այս ուխտագնացությունը հատուկ նշանակություն ունի ամբողջ հայության համար։ 1954 թվականից սկսած ամենամառ վարդավարին հաջորդող հինգշաբթի Սուրբ Թադեի շուրջն է հավաքվում Իրանի հայ համայնքը՝ Թավրիզից, Ուրմիայից, Սալմաստից, Թեհրանից ու Սպահանից։ Հայաստանից ու արտերկրից նույնպես հազարավոր հայ ուխտավորներ են ժամանում մասնակցելու եկեղեցական արարողություններին, հանդիսավոր պատարագին եւ ազգային տոնախմբությանը։ Վանքի ուխտի օրը շրջակայքում իսկական վրանաքաղաք է ձևավորվում։ Սուրբ Թադեոսի վանքը խնդրակատար սրբավայր է, որտեղ սրբի բարեխոսությունն ակնկալող ուխտավորները վերստին առնչվում են ազգային արմատներին։ Թադեի վանքն ավելի հին է, քան ուխտագնացությունը, այն ստեղծվել է վաղ միջնադարում Թադեոս առաքյալի պատվին։ 2008 թվականից Իրանի Իսլամական Հանրապետության ներկայացմամբ Թադեի վանքը հայկական Սուրբ Ստեփանոս եւ Ծործորի վանքերի հետ հայկական եկեղեցիները Իրանում անվամբ գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Նոր հայտի գրանցումն արժեքավոր է, այն ներկայացնում է նյութական եւ ոչ նյութական մշակութային ժառանգության, համատեղ պահպանությունն ու կենսունակության ապահովումը, ինչպես նաեւ հայ-իրանական մշակութային համագործակցությունը։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։